Տաջիկստանը շարունակում է մնալ իր սկզբունքային դիրքորոշմանը, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը պետք է կարգավորվի բացառապես խաղաղ ճանապարհով։ Այս մասին Երևանում Հայաստանի արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանի հետ հանդիպումից հետո լրագրողների հետ զրույցում ասել է Տաջիկստանի արտաքին գործերի նախարար Սիրոջիդին Ասլովը։ Ասլովի խոսքով Նալբանդյանի հետ հանդիպման ընթացքում առանձնահատուկ քննարկման թեմա են դարձրել նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը։ Ես իմ անկեղծ մտահոգությունն եմ հայտնել հակամարտության գոտում վերջին լարվածության կապակցությամբ, որը հանգեցրեց մարդկային կորուստների։ Տաջիկստանը միշտ կողմնակից է բոլոր հակամարտությունների միայն խաղաղ կարգավորմանը։ Այս հարցում մեր դիրքորոշումը սկզբունքային է։ Բոլոր հակամարտությունները, այդ թվում նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը, պետք է կարգավորվի բացառապես խաղաղ ճանապարհով։ Պարոն Ասլովին ներկայացրեցի Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորման բանակցությունների վերսկսման նպատակով համապատասխան պայմանների ստեղծման ուղղված Հայաստանի ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների ջանքերը, Վիեննայում և Սանկտ Պետերբուրգում կայացած գաղտնաժողովներին ձեռք բերված պայմանավորվածությունների կատարման նպատակով ձեռնարկող քայլերը։ Այս առումով ավելեմ նաև, որ մենք արժևորում ենք Տաջիկստանի հավասարակշռված դիրքորոշումը Ղարաբաղյան հիմնախնդրի կապակցությամբ և Մինսկի խմբի համանախագահների ջանքերի սատարումը։